Here are some school subjects. Այստեղ կան դպրոցական առարկաներ, որոշ դպրոցական առարկաներ. What other subjects do you study at school? Ուրիշ ինչ առարկաներ եք դուք անցնում դպրոցում? Complete the timetable below with the subjects you study at school. Լրացեք դասացուցակը ներքևում ներկայացված առարկաներով, որ դուք սովորում եք դպրոցում. English, անգլերեն, Maths, մաթեմատիկա, History, պատմություն, Geography, աշխարհագրություն, Physical Education, ֆիզիկական պատրաստվածություն. Ավելի ճիշտ, բառացի կմի ֆիզիկական կրթություն, բայց մեր դպրոցներում կարծեմ դա կոչվում է ֆիզիկական պատրաստվածություն. My timetable. Timetable բառացի նշանակում է ժամանակացույց, բայց երբ այդ ժամանակացույցը վերաբերում է դպրոցական դասերի դասաժամերի ցուցակին, մենք սովոր ենք դրան ասել դասացուցակ. My timetable. Կարող եք լրացնել այս դասացուցակը ձեր ուսումնասիրած դասերով. Մի կողմում տրված են շաբաթվա օրերը, Monday, Tuesday, Wednesday, Thursday, Friday, Saturday, առաջինից մինչև վեցերով դասերը, first lesson, second, third, fourth, fifth, sixth. Բացի թվարկված առարկաներից, մենք մի ավելացրեցինք հայերեն, Armenian, Russian, ռուսերեն, Nature, բնագիտությունն է. Եվ եթե կան էլի առարկաներ, որ անցնում եք, կարող եք լրացնել. Once a week, շաբաթը մեկ անգամ. Twice a week, շաբաթը երկու անգամ. Three times a week, շաբաթը երեք անգամ. Տարբեր առարկաներ, տարբեր հաճախությամբ են հանդիպում ձեր դասացուցակում. Եվ երբ ներկայացնեք ամեն առարկայի դասաժամերը, կարող եք ասել օրինակ, որ we have class of nature once a week. Մենք բնագիտության դաս ունենք շաբաթը մեկ անգամ. We have physical education twice a week. Մենք ունենք ֆիզիկական պատրաստվածության դասը շաբաթը երկու անգամ եւ այլն։